Մամա ջան, բալուս։ Հարուստ տղես, Այսօր Աստված բարին, Այսօր կիրակի է, իմ տղա։ չայ, կոֆե, завտրակ անենք։ Տենենք ինչ եփենք ուտենք այսօր թեթևի մեջ։ Բալուս ժողովուրդ ջան։ Բալուս, բալուս։ Եղանակը պայծառ է։ Տենանք սենց ինչ։ Լավ էլ եղանակ է։ Դաժե դուսը ման գալու եղանակ է։ Մի հատ կոֆե խմենք մեր մոր հետ։ Այո, կոֆե։ Դու էլ ես խմում կոֆե։ Այո։ Դե խալաձեն ինձ էլի արի։ Էս ուր ես ոնց։ Մի քիչ ֆուտբոլ խաղանք։ Չէ, Գոգոյի բերած թազա գնդակը բան անենք։ Էտա Մի քիչ բացում խփենք։ անենք։ Էտա բացում անենք։ Երեկով էլ ուտում եք։ Հա, մի հատ հայավար, մի հատ հաց ուտենք, նոր էտա ֆուտբոլ խաղալու։ Բանը։ Հայկական Ձվերը պանիր։ բան անեն, դնեմ ստեղ սարքեմ։ Իհարկե կդրեմ դա։ Նստի։ Սել ա։ Բա ուր ապերներդ։ Պատրաստում։ Անել ես ոտի արդեն։ Նիկ, ինչ ես ուտում, Նիկ։ Չէ, ոչ բան չեմ ուտել։ Հաց, մի հատ այդ դուրում անեմ ջուր, Դա չէ, չէ։ կարագով։ Բա ինչ։ Ոչ բան չեմ։ Ինքը պրոֆեսիոնալ Դե ֆուտբոլիստ է։ տող կա, կուտես։ Չէ։ Էս վիզը կարմրել ա, քիչ քիփ արեցիր, մի Այդ քիչ իջացրու։ բանը քաշի ներքև ինչ։ Ազի ջան, ոնց որ ձմեռ է, լա, տենց։ Մամա ջան, էս էլ եմ նստա, էս հետևից փչում ա այստեղից։ Այստեղից փչում ա։ Այդ հետևից։ Դրա համար էդ գցում եմ վրես, որ մեջքը չսառի։ Մեր մերն ասում ա լիմոնը ծաղկել ա։ Այ տանեմ ցույց տամ, ազի ջան։ Հələ քեր էտա, մամա ջան։ Էտա, տենանք գանք։ Հələ նայ, մամա ջան։ Արի նայ, ազի ջան։ Այս հետո ես ա տես։ ծաղիկները թափում ա, նայ, ամբողջովին ծաղիկ ա։ Հետո Նայ, մինչև անգամ այս պուճուրը տես, ես ա ծաղիկ դրին արդեն։ Այս կողմից է, հա։ Ամբողջովին ծաղիկ ա։ Այս տերևները չգիտեմ ինչի ա բանալու, բայց ինքը ծաղկել ա, աճում ա, ոչ չի, գոյովացել ա ստեղից։ Մեծ գաշուկ ա, պետք է դու։ Էսի արդեն սրա տերևը էս ա թափում ա, էս մեկին է բացել ա, չէ, սրանք նոր պիտի բացվեն։ Էսի, որ աստեղ հələ դե բան չկա, աստեղ ծաղիկ կա, նայ, էս ա։ Հետաքրքիր ա։ Դե ոչ, տերևները հին տերև է։ Էս ինչ ա։ Նանա։ Նանա։ Երևի սորտն ա նանա։ Նանա, հա, սորտն ա երևի։ Անենք։ Անի։ Ճղի երևի։ Ճղվում ա որ։ Չի ճղվում։ Չէ, տես մեջ որ մտց։ Սենց, այսենց։ Հələ տերևները կլի։ Մեծանա։ Բա։ Եփ ունեինք։ Հա, Սա բախշեն։ Այնտեղ էլ ամբողջ ծաղիկները բերել ենք էսյանը։ Էլ ծտերը, բանը, աղունիկները բուն չեն ուզում տնեն։ Այդ ձվադրման սեզոնը պրծնում ա երևի։ Պրծան ա, էլ չկան, ոնց որ էդպես չեն գալիս։ Էսի տեղի ծաղիկներն են։ Ջրել եմ էլի։ Ջրել եմ։ Պայծառ եղանակը։ Հա, գնա։ Սես հաց ա, սես։ Էտանք տենց է, մամա ջան, կոֆե խմենք։ Ծաղկել էր էլի փաստորեն։ Ահագին ծաղկել էր, հա։ Ինչ կա, Վարդան, բալուս։ Այդքան պաստավկա կա տունը։ Ա, սոխ պաստավկա։ Նենա։ Մեր անցել է գործի։ Գործը բերին շարունակել, երեխեք ջան։ Արդեն ամեն բաները կա, ուլունքները, այս տակից սկսել է։ Մի քիչ վերևից եմ արել, հիմա էլ տակից։ Այս հավաքեմ։ Ազիզ ջան։ Ջանջար գործ։ Շատ, շատ, անչափ ջանջար։ Անչափ։ Այս է դնեմ։ Դրանք ստե ինչ ենք անում։ Սրանք են։ Հա։ Արևիր ես գալու։ Գերմանիայից բերած մեր բարեկամների համեմունքներն ա, տենանք որ մեկով ենք սարքում հələ։ Պետք է զանգ ընկերոջը։ Զանգ Գերմանիա անենք, որ տեսնենք ոնց ենք սարքում։ Դե զանգ։ Ինչ ուզում ես, դու մնաս դե։ Ես է պրծնեմ եսին։ Մեր Այսի չեմ միացրել հələ։ Գործ զբաղմունք, մամա ջան։ Մեկն ենք, մեկն ենք։ Մեկն ենք, մեկն ենք։ Բարի լույս։ Բարի լույս, Նարշկին ջան։ Նարա ջան, պրիվետ։ Ես կամերան թեքերես յան, մի րոպե։ Հա։ Ես էլ եմ թեքեն։ Ինչ կա, Նարա ջան, ծերյաներն ինչ եղանակ ա։ Ակա, բայց մռայլ։ Չէ, մեր մոտ արևոտ է, բայց տաք չի։ Թեթև տաք է, սենց տաք է։ Նորմալ Սենց տաք է։ Քո նման տաք է։ Նարա ջան, ինչ ենք եփելու այսօր ուտելու։ Այսօր Նարան ա մեզի ասելու, մեզի մեր Գերմանիայից էլի ծանոթներ էին ուղարկել, էնի օգտագործել ենք, այսպես ասած։ Ոնց պրծավ Նարա ջան, գիգաս։ Էս էլ Նարայենց բերած։ Քերի Գուգոն ինչ կա։ Քերի Գուգոն ներքևը կլիենտները չեն թողում էլի հաց ուտի։ Թո աշխատի որ Մեկ էլ կա։ Էս ինչ է։ Հիմա Նարան մեզ հուշի, ինչ ենք սարքում։ Էդի սպագետին է, որ խաշել եմ, ձեթ եմ Հեսա մեր երեխեք գնացի գնդակ տշելու են։ Վարդանը զանգել էր։ Սոված կգան հեսա Նարա ջան։ Սոված մեռանք, ասում եմ։ Սոված մեռանք, հա։ Դու այդ բլինչիկը ոնց է որակում ես, փոխառած ես անում, միսն ես լցնում վրան, թե միսը խաշում ես, հետո ես փոխառած անում։ Չէ, նայ, вообще ես բլինչիկի միսը խաշում եմ, նոր աղում եմ։ Այդ ընթացքում ես սոխառած եմ անում, նոր այդ խաշած, աղացած միսը սարքում եմ հետը։ Ինտերնետ, ինտերնետ, հələ սենց նայ։ Հա, բայց հիմա, Նար ջան, вообще որ ես ստես հունական ձևով սարքում եմ, սենց հենց միանգամից միսը առանց խաշելու, աղացած վիճակով, տենց եմ խաշում։ Պրիվետ, աբ ջան։ Լավ, ես քու ցավը տանեմ, լավ։ Գործի ես անցե՞։ Մի քիչ էլ երկար աշխատի, որ Հայաստանում գլուխդ հանգիստ լինի, չզանգեն։ Առողջական լավ, անգեր ջան, ոնց որ տաքություն մաքսի։ Դե լավ, էն զառան չի դզում։ Ոչինչ, ոչինչ, լավ, դզվի, ոչինչ։ Այդ մեկ էլ որ նոր եկանք, որ երթանք, պտի, որ ձեր տունն ենք։ Արդեն թուլ է, յար ջան։ Դե բա։ Արդեն թուլ է։ Ինչ ես անում։ Հիմա սոխը կտրտեմ սոխառածի համար։ Ինչպես միսը եփի, շարունակությունը կտեսնենք։ Ասենք քիչ եփի, ջուրը քաշվի։ Էսի լցնում եմ դե։ Էսի պիտի առանձին սոխառած անենք, նոր լցենք վրան։ Էլ ինչ ա լցնում դե։ Իրա հետ լցվելու է սերուցք։ Սերուցքը և համեմունքները։ Хорошо։ Хорошо։ Մանր, մանր կտրատես։ Սոխը բարակ, բարակ։ Ինչ ենք անում, Նարա։ Ինչ ենք անում։ Նարա, անենց արած սոված չմնանք։ Սպագետին պատրաստ է, էսի սերուցքն է։ Մի փոքր ջրով բացեցինք, որտեղ շատ խիտ էր։ Ինքը 450 գրամ ջրով բացած։ Դե քեզ տնա։ Հիմա ավելացնենք ստե։ Դե ցույց տուր ստե ինչ կա։ Ինչ կա։ Ստեղ էս համեմունքներն է, որ ցույց էի տվել, ինչ պիտի բացենք սերուցքով։ Նայեք, էլ անուշ հոտ է գալիս։ Տոմատի հոտ է գալի։ Ինչ-որ կանաչեղենի, սխտորի ոնց որ։ Կարմիր բիբարի, բնականաբար, կարմիրը։ Հիմա էսի պիտի լցնեմ մսի վրան առ։ Անջատած է։ Չէ, կամանցի տակ է։ Այնտեն։ Շատ կամանցի տակ է։ Սոխը ո՞ս է։ Սոխը, բայց հլո սոխառած չեմ արել, սոխը սոխառած անեմ։ Դե սոխը լցրու գոնե, դաշը սոխառած պիտի անել, լցնել մսի վրա։ Հա, կարամ անեմ։ Հիմա, էսի վերցնում ենք։ Ինտերնետ, ինտերնետ։ Այո։ Էքստրեմալ պայմաններում։ Ուտելիք ենք սարքում։ Բա որ ստեղ չհասցրեցինք, տենց կլինի։ Բա որ օրը գա հանկարծ ուտենք էլ իրար հետ ինտերնետով։ Բա, էդ էլ վերջ։ Մեր մոր վախտով լաւ չէր ախպեր։ Զեյթունի ձեթով անեմ։ Կուխնում մի հոգի էր։ Զեյթունի ձեթով անեմ։ Մի հատ մակարոն, մի բաժակ ձեթով 3 բլյուդ էր սարքում մեր մեր։ Նա ռեստորան բեկոն էր խառնած, մոռացել էի, ոչինչ։ Հա։ Նա սպասի, ուրեմն ձեթով անեմ նոր։ Չեպե ես անում։ Չէ, չեպե չի, մոռացել էի, որ տրան այն անգամ որ սարքել էինք, բեկոն էր խառնած։ Չի խանգարում։ Լցնում ենք մի լիտր ձեթ։ Մի լիտր չէ, մի լիտր չի։ Վրայից 800 գրամը հետ ենք անում, որտեղ շատ լցեցինք։ Ինչ ճճտ ես դրել։ Դե կամաց ասեմ։ Այս սոխառածը կարաս լավ կարմրացնես։ Հիմա կփորձենք, կտենց անենք։ Հենց էլ մանր եմ կտրել ավեսին։ Եկան, սովածներն եկան, նառը չհասցրինք, հեսա ուղարկել եմ ձեր տուն։ Հասցնես, բան չի մնացել, քիչ ա մնացել։ Համարյա սոխ պատրաստ է։ Հա, մինչև լողանը։ Սպագետի օրեքացել։ Ինչ կա, Վարդան ջան։ Արևներ նորից։ Խաղցակ եկաք։ Շատ գնդակ է։ Շատ լավ է։ Քեռի Գուգոյի տված գնդակը լավն է։ Աշխատեց։ Շատ լավ աշխատեց։ Привет, привет։ Հոп։ Գնդակը լավ աշխատում է։ Հա, լավ է։ Հա, մենակ նայեցում արդեն։ Տաշելեն եկեն գելա Գերմանիա։ Ձեր բաղչենա մի հատ ման եկեք։ Քո ուզածն ա, Նիկ։ Նիկ ջան։ Նայ, Նիկո, մամա սպագետի բոլոնեզ ա սարքում։ Հա։ Նայ, տես ինչ ենք անում, մի տենանք նառան էր լավ սարքը, թե ես։ Մաման Իտալիա է դուրս եկել։ Մակարոնի մեկի մա է։ Հա, տենց կան էլի, մակարոնյա մեկի մա է, հեսա մակարոնի։ Հա, դա կարբոնարա թե մակարոնի մեկի մա, ինչ է։ Չէ, կարբոնարա չէ։ Նառա ինչ էր անունը։ Բեկոնը ինչ։ Կարբոնարա։ Բոլոգնեզ։ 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 Ինո մատը։ Գիտես։ Էդի կամանդա, էդի իտալիա կամանդա։ Բոլոնեզ, բոլոնեզ։ Ես գիտեմ։ Ես նառան էլ նոր իմացավ։ Բոլոնիա։ Կայս չթափես։ Բայց ես բեկոնը ինչի համար եմ։ Էլի մեր մերն ասում ա, մարդ։ Մը։ Այս Լսում ես մեջը, հա, լսում ես մեջը, ես էլ եմ սարքել։ Ես էլ շատ եմ սիրում։ Էդ էլ անում։ Հա, սարքել եմ դրանից, նա։ Բայց սրա մեջ ֆարշը սաղ սարքում վերջացնում ես, չես եփում, իրան հում-հում ես լցնում մեջը։ Հա։ Քերի Գուգոն ուր է։ Աշխատում է։ Բան է իրեն։ Լազանյա։ Հա, սարքել եմ, դրանից էլ, այդ բանից էլ սարքել եմ երկուսից էլ, նա։ Ուղղակի դե այս համեմունքներով եմ սարքել։ Հիմա այս համեմունքներով փորձենք դերան։ Հա, ոչ ստե էլ նույնն է։ Դուր է անունները։ Այդի, ստեղ էլ կա, նար։ Ահա։ Կա, գիտեմ, տեսել եմ։ Զիվով է սորնը։ Սոնա։ Մարիանա։ Անունները սաղի տարբեր տեղեր է գրած։ Էսի Մարիանային։ Ասած է, չեմ գտնում։ Մենք իրան ասում ենք, որ դա նետա, ինքը մենակ է դնում էր գնդակը։ Հա։ Դե շատ լավն է, Քերի Գուգո, շատ լավ գնդակ է։ Վիդեոներ Զգացում կա։ եմ, որ ինքը պրոֆեսիոնալ է։ Որը։ Ֆորմուլա ավտոների։ Ֆորմուլա։ Ֆորմուլա 1, չէ, չենք տեսնում։ Սոխարածը լսեցիր։ Սոխարածը լսեցի, սովորական դե սոխարածը սանի լսում եմ։ Գերմանիայի բնակիչները կիմանան։ Չէ, դրանով չէ։ Դրանով չենք մտնում, դե Նիկոլ։ Լուս, մսի աղ մեկ է սեյֆի վարեցի։ Ցել եմ, Նար ջան, հա, հենց այն վախն եմ լցրել։ Հա, մի անգամից լսեմ։ Սպասի մի քիչ։ Հիմա թասը օղող է ջրով շուտ, մի քիչ էլ թասով է ձեր օղողած ջուրը լցրու։ Հələ խառնի լուս, Ինչպես, խառնի։ ինչպես ասում են վարպետները։ Հա, տես, տես մասան լավ բռնեց։ Տեսա, եթե մենք 500 անեինք ու մի քիչ այդ թասի ջուրը բանը օղողելը, ինքը արդեն շատ է Շատ բանը կլներ, ջրի հա։ կացին։ Մի քիչ կարաս մի փոքր ուժեղացնես, որ արագ ինքը պնդանա տակը։ Պնդանա։ Էդի որտեղ, հա, շատ դանդաղը պետք չի։ Մի քիչ արագացրու, որ ինքը պնդանա։ Մի քիչ, Նիկ ջան։ Նիկոյի մի քիչ գազ տվեց, մի քիչ, Նիկ ջան։ Նիկոն ինչքան սոված է, այնքան է գազ տալի։ Հա։ Էսի լավ է, մա, լավ է։ Շատ, շատ, շատ կլինի, սպասի, էսի շատ արդեն։ Ահա։ Մեր էլիս։ Հավաքեմ ես, ես հա։ Մամա ջան, դիր, դիր, ոտը դիր, մամա ջան։ Ոտը համով։ Տոնում են, փաթթում էր, մակարոնը սարքում էր։ Էսի քաղացիք էլ այմա շատ հետաքրքիր ժողովուրդ է։ Ձեզ ով էր ասում, համով բաներ սարքեք, որ ընկնենք կրակը։ Եմ ասում։ Ինքը եռում է լուս, թե չէ։ Չէ։ Չէ, տենց։ Դեռ ոչ։ Բայց հույս կրեն։ Պիտի եռը գա, որ ինքը սկսի ձգվելը։ Ահա։ Ահա, Հա, ես ուժեղացնենք։ այն, չէ, մի ուժեղացան, Նիկ ջան, պետք չի շատ ուժեղ։ Փոշին, որը որ դու լցրեցիր, Հա։ ինքը արագ սարքելու տարբերակ է, բայց մենք ռեստորաններում այդ փոշիի բնականը մենք էինք սարքում։ Այսինքն այդ փոշին բաղկացած է պամիդորից, գազարից, սոխից, զեյթունի ձեթ է գնում մեջը, մենք էդի սաղ եփում էինք ու միքսերով խփում էինք լուս։ Էդի որ բնական ես դու սարքում հենց անմիջական հենց այդ բանջարեղեններից, ինքը մի ուրիշ տեսակ։ Քո արարական գաղտնիքներ ես բացահայտում, Նարա ջան։ Նար, հեսա գազարի հատիկներ կա մեջը։ Տես կա ինքը մեջը, բայց մերը բնական հենց մենք սարքում էինք։ Ու գիտես ինչ ձև էինք եփում, լուս, խոշոր-խոշոր, մեծ-մեծ էինք գազարները, սոխը, ամբողջությամբ տենց գցում էինք, որ այդ տոմատի մեջ եփեր, ու վերջում բլենդերում էինք սոխ, այդ բանը, այդ մասան խաշած։ Ասում ես իտալական չի էդի։ Պաստան իտալական չի, պաստան չինական է, Մարկո Պոլոն բերել է Իտալիա, այտենց է։ Աբա։ Հնարավոր է։ Վերջի տվյալները Նիկոյից։ Պնդանում է, նար։ Ես ուզում եմ, որ շատ չձգվի, որպեսզի ինքը շպագետին էլ դե կիսաեփ է, չէ՞։ Հա։ Ինձ թվում է հերիք է, Լուս ջան։ Լցեմ Հիմա մեջը։ Շպագետին դիր բանի կրակի վրա թող տաքանա։ Ահա։ Դե մի հատ խառնվի իրար, մի քիչ հետո միանանք։ Դիր թող տաքանա կաստուրկեց Որ ես շպագետին, խառնեմ։ տակ-տակ լցրու վրեն։ Հա, էսի պիտի լցնեմ վրեն, ճիշտ է։ Էսի խառնում ենք, Նիկ ջան, մինչև ինքն դե խառնում է իրար, դու հաց բանը բեր, դնենք, նստենք, ես միսը ուտենք։ Ոնց հասկացար, տես ինչքան լավ է էսի։ Տես ինչքան սպագետի եմ խաշել, Նիկո, որ չասես քիչ է։ Ինչքան շատ խաշում եմ, Նիկոն ասում է, էսի քիչ է։ Նիկը սովետական ժամանակների չի ապրել, դրա համար չի բանան, էլի։ Չի պատկերացնում։ Վատ հիշողություն չունի սրանից։ Բայց ոնց է Սովետական չի, լավ, հետ սովետական։ Մեր չէ որ Լավ, էսի փակենք թող տաքնա։ սովետականը փայլում է։ Ուժեղած շուտ տակը, Լուս ջան, թող լավ շուտ տաքանա, Այսինքն էդի չեմ բան չի լինի։ Ու անդադ խառնի դու իրան։ Փենք ցած էսա։ Կայնի մա, կայնի, կայնի։ Ապրես։ Այ դե մակարոնը դե մատներով չես կարա անես, իրան պիտի վերցնես ու քցես, վերցնես ու քցես, խառնելու ժամանակ կտրտում է ինքը։ Խաղալիք է։ Վերց քիստուս։ Գետին տաքացավ մեջը։ Լավ կլինի, ինձ թվում է։ Դե լցրու վրեն հիմա։ Չէ, չի Լցրու ու տաքացել։ հիմա դանդաղացրու։ Լցրու ու դանդաղացրու, որ արդեն ինքը շուտ բան չանի, այդ Գոլորշիով։ սոուսը ցամաքացնի։ Գոլորշիով բան անի, հա։ Լցրու ու հələ սկզբնական մի խառնի, պրոստը սենց լցրու, թող ինքը մի հատ սենց քաշի մեջը, սա։ Իրան վերևից տարածի, թող սպագետիի վրա լրիվ ի տաքությունը պահի, ինքը գոլորշիով բան անի մի քիչ իրան։ Ինտերնետ, ինտերնետ։ Դնենք սա որ։ Հեսա կգնա իրա բանից տակը։ Հեսա այդ սոկը կիջնի փլավին արդեն։ Մի հատ կարա մեջը նայեմ։ Այո։ Արի ես ցույց տամ։ Հա, պարզ է։ Տոշնի ա։ Շատ լավ է։ Ինքն ա։ Տոշնի ա։ Դու հիմա այդ ցանկալով լուս, որ դու մտցրե մեջը քաշի, էս կողմ, էն կողմ, էս կողմ, էն կողմ, բաց է, բայց է, այ տենց։ Նարա խելոք աշակերտ ա, թե Դե լավն ա, Լուսինե։ Լավ ա։ Լուսինեից մի հատ ա։ Լավ աշակերտ ա։ Հա։ Ոնց ա մի հատ, երկու հատ ա դիզը։ Նարա ջան։ Ահա, всё, Լուս ջան, էդի մնում ա տենց մի քիչ խաղաղ խառնես իրան, որ լրիվ սոուս օտվի։ Մնում ա ուտենք։ Մնում ա ուտենք, պրծակ։ Ապրես։ Լավ, եկել չմոռանաք քերած պանիրը վրեն, երբ որ ամանների մեջ կլցնես, անպայման իրանք միշտ են պանիրով Հա, ուտում, հանել եմ տեսակ պանիր։ մակարոն։ Պանիրը կլցնեք վրեն ու անուշ անեք։ Նիկ ջան, դե բռնի ա։ Ապրես, Նար ջան, ապրես, դու էլ ապրես։ Դե, ինչ ապրես, համեցեք։ Համեցեք, հա։ Հետո աշխատի լցնելուց սա Հա։ Ասես տակով վերցնես, որ սների մեջ լցնելուց մսից լցնես հետը։ Մեկային ես։ Այդ մակարոնի մի քիչ էփելը նպաստում է այս քո խառնելուն, Որ ինքը չլանչի լինի։ Ահա, սրանով է։ ու չփխրվի, որ չկտրվի, չլխկի էլի արդեն։ Նիկս վրազում է։ Շատ լավ բան է, հետաքրքիր բան է խառնելու, գիտես։ Չէ, դի չի խառնի, նար, կխառնի։ Հա։ Երկու կողմից կվերցնի, կհանի, կգցի էլի։ Հələ Այդ է։ գիտեն։ Հա, հա, ճիշտ է։ Մարդկա մասնագիտորեն ուզում անի թափի։ Ահա, ես մեկսեմ։ Դրանով շատ հարմար կլինի լցնելը դաժե, ասեմ։ Կանի ասեմ, Նիկ ջան, անում ես լցնում ես ես կողմից, այստեղից կթափի։ Ստեից հանեք ոստե։ Բայց տաքացել է արդեն, լավ է։ Всё, կարող ես Նորմալ է։ լցնել, արեք, բարի ախորժակ ձեզ, ժողովուրդ։ Ապրես, Ապրես, Նար ջան։ Լսի, ուտենք կպատմենք հետո քեզ։ Անպայման։ Ինչ են կերել։ Մեր սեղանն հավաքեց։ Ապրես, Ապրես, Նար ջան։ Ապրի Նարաթուլիկը։ Ապրեք, այո։ Մարդ, ով ճաշ էփեց, բայց չկերավ։ Էփեց, բայց չկերավ, ճիշտ է։ Ինքը սարքեց, բայց չկերավ ստեղ։ Լավ։ Ուրախ ծաղկազարդ։ Չես մրսի, Վահագ ջան։ Վահագը կմրսի, ոչ մրսի։ Փոքր դուք ունենց տաք, հա, հիվանդանա մնան կնա։ Մնանք միանի վրա քայլենք, ծովի ափ, մովի ափ։ Մանցի սենց շատ չլցես։ Լսի, շուտվանից չենք քայլել, կարելի է քայլել։ Կարելի է թե ծովի ափին մի քիչ քայլեն։ Հա ջան։ Ինձ այսքան չլցես։ Ոնց է մոռացել։ Ավելի շատ լցես։ Վահագին եմ լցրել։ Մերը թե դու բերես։ Մտանանք Նարանից ռեցեպտ ա տվել։ Լավն է։ Ինչ աս։ Էլի քիչ ենք Էլի ուտելու։ քիչ է, հա։ Այսօր էլ սովաց մնացիր։ Աչքի սրանք շատ են վազել, հա։ Հա։ Քանի կիլոմետր եք վազել։ Ինքը վազում է գնդակները բերել։ Հա, վազում է գնդակների հետևից։ Ապա, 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 տեսքը շատ խոստումնալից է։ Պանիր լխտա։ Այ մամա ջան, բարի ախորժակ։ Շատ լավ է։ Խորը ամանի մեջ Համը ավելի դառնա, քան սա տեսքը։ լցնենք։ Ապրի Նարան։ Աստված բոլոր սոված մարդկանց հասնի։ Լավ ասում եմ։ Վագին ասի, արի, հաց ուտենք, ասում է, ուզեմ լողանամ, ասի, արի, տանք հաց ուտենք, նոր կլողանաս։ Նոր թափել ավելին, ասում է, լավ, ասեցիր, ասում է, չգնացի։ Դրա համար սենց տկլոր եմ եկել։ Շորերը չթափեմ։ Շորերը չկերտել։ Դոշլուկ ա պետք քեզ։ Արտիկուն ձյունա գալիս ինքն էլ տկլոր է։ Արտիկ -1 էր իրիկուն, գիշերը նայում էի։ Ոնց է, ձյունը է գցում նարեկ ուղղակի։ Ինչ բան է, սառնում է ինքը դե ասա։ Շատ հավում է։ Մեր կոֆե ա խմում։ Հա, հաց կերան, Հա։ Նայ կոֆե խմենք, Սուս եղանակ ա, չէ՞ մամա ջան։ հանգիստ, Ժամը 4-ն է։ Քնած են սա։ ածա, Հետո իմացանք, որ սուպերներն աշխատում են այսօր։ Պատասխանում ես. Ժողովուրդ ջան, շատ-շատ մերսի բոլոր գրառումների համար։ Կներեք, որ չենք պատասխանում շատ-շատ։ Դե ինչքան հասցնում ենք։ Ինչքան հասցնում ենք։ Այսօր տես մի քիչ ազատ ենք։ Զբաղված ենք այդ հարցով։ շատ շնորհակալ ենք։ Այսօր ամսի 13-ն է։ Երեխան Հա, մամա ջան։ աշխարհի լավն ու բարին բոլորիդ։ Բա, մի հատ կոֆե խմենք։ Տենանք ինչ ենք անում հետո։ Եթանք մի հատ գրել կառնենք կյանք, մամա ջան։ Վազը ջան, գնացեք։ Ջուր տեսենք, տաքցենք, դենք մեջքից ցավում։ Բա։ Գնա տղես։ Գնացինք, մամա ջան։ Դուք որ եք եթում երեխեք։ Կենտրոն, հետո ես Կոստայի հետ կերթամ ֆուտբոլն։ Օլիմպիակոսի։ Դա դու այդ տրանսպորտով որ ես եթում հետս։ Բայց ես եմ քո հետ գալ։ Ջումբո, ջումբո։ Ջամբո ենք։ Ջամբո։ Գնացինք դե Վաղ ջան, մենք իջնենք, հետո դուք իջնեք։ Բալանի ունենք։ Իջում քայլենք։ Աղա շոկ ենք, երեխեք դուրս են գալու, փակի դեռ չլա, չլա։ Հակը բաց են բանալի։ Բնազդաբար փակում, բայց չէ։ Ասաց իրեն երեխեք փակում։ Ամա կոչ փակեց, ռոստ ես։ Այսինքն են դրել։ Բան, ռեկլամը։ Ինչին, լեզուների։ Հա, այս աստե է, չէ։ Ոնց է տանք, ուղիղ թե ձախ։ Մի քիչ ջնենք ձախ, թե սենց, լավ սենց։ Մենք որ բան է։ Մենք որոշում ենք, որ մտնում ենք փողոց, որ ավտոների դեմներից կա, հետևներից չկա։ Աղջիկները հիշեն իրանց գնացած ճանապարհը։ Հա։ Սենց են տվացել։ Հետո պիտի ավտոներին պրոցիվ եթաս, որ տենաս որ ավտոն ա վրեդ գալի։ Հետևից չկա։ Մեր հետևորդներից մեկը գրել էր, ակնոցներով միս էի ջարդում, գրել էր չի խանգարում ակնոցները։ Հավատացեք, չէ։ Այս երկրում առանց ակնոց խանգարում է, ակնոցով չէ։ Մանավանդ մեր բալկոնից, երբ որ հայացքով նայում ես դեպի դուրս։ Հա, շատ։ Քորվում ես։ Շատ պարզ է։ Ու պրիտոմ այն ցելոֆանը, որ քաշած է, այդ ցելոֆանը ինչ որ ատրաժատ անում, կլիոնկեն։ Ոնց որ արևին նայես, դու տեղից արև չի երևում, բայց դու ոնց որ արևին նայես, այդպես։ Զգացողությունը։ Մտանք սուպերը, չճոգինք, եփ ենք մտել։ Քերը տենան։ Մի հատ գրիլ կառնենք, տանենք կցնենք մեջներից, հա։ Ամա սրան ժիվոյ լինի, տանենք մորթենք, ուտենք։ Կապույտ է, թե տարբեր վերցնեմ։ Տարբեր, կապույտ վերց, բայց լավ կլինի։ Քեզ մամային ռոզի վերց։ Ռոզվի։ Չէ, մի հատ սենց վերցնեմ։ Մի հատ ինձ, մի հատ մամային է սրան։ Էս այն խանութն ա, որ գալիս ես մի բանի, էդի մոռանում ես առնես ու լիքը යաշիկը վերցնում ես մեսի։ Երեխեք, ցիլինդրները հիշում եք։ Ցիլինդրներ։ Էս մեր, էսի Սոնան էր դրել, ոնց որ սպիտակը Ու որ ֆոնի տակ էր, այս ֆոնի վրա։ Ոչ, չէ, հենց այս Ա, այս ֆոնի վրա են նկարվել, տեղ չկար նկարվելու։ Ինչ ա, գրելկի կթողե էդ մենք։ Դե վեկալ, վեկալ։ Հա, մեծ օդ։ Տատիկի գրելկի են։ Գոքորի մեքենայի մեջի գրելկի են։ Ուրախ ավտոբուսի մեջի գրելկի են։ Ջամբո։ Գնացինք։ Ինձ սենց բան ա պետք որ դիտել։ Ի պրինցիպի սրանց է պետք, բայց այս վերցենք։ 3 հատը 5 եվրո։ Կոֆեի բաժակները։ Հա, հիմա ստեղ հատը 1 եվրո է։ 79 լեյ, չէ, 1 եվրո։ Հարցնում են քեզ, հա։ Հա, հարցնում են, այս սուպերմարկետից եմ առել։ Կամ այդի 5 եվրո։ 5 եվրո։ Ինքը ոնց որ այն հին Մալերովնի կրուժկաներից լինի Հայաստանում։ Հավես հին է։ Ինչ է, լավն է։ Դե վեր կամ, հա։ Դեմը ամառ ա, վեր կամ։ Ինքը շուշայից։ Եկալ ենք, դնենք բալկոն։ Կարելի է բալկոն։ Դե եկալ։ Դե մի հատ դնել։ Պիտի լավ է։ Բայց պիտի նայենք։ Ոչ, եկալ։ Գայինք այն ցույց։ Գային, հա։ Արմեն։ Բեր, ես մեծ եկա։ Ավելի լավ է։ Մեծ եկալ ես։ Մեծ ավելի լավ է։ Դեր մի նայ, որ է վերցես նույնն է։ Զարմանը միշտ ես ռոգում։ Վերևինը վերցնեմ, որ շատ։ Վերց, ձգովի է մեկը։ Ֆիլտր է։ Ֆիլտր է, ֆիլտր։ Որ շաքար գցես մեջը։ Սառուց էլի։ Եկել էինք մի հատ գրել առնելու։ Բացի գրելքից ամեն ինչ։ Ինչ էր, հասցրեցին գրելքեն առանք։ Որտեղ են մեր հյուրանոցի բնակիչները։ Գնացել են մանգալու։ Դուք տուն տեղ չունեք, բան չունեք։ Մենք այդ հույսով ենք, էլի գնացել են մանգալու։ Հետ արեք։ Երեկ եկել էին հարցնում էին։ Ասում էին, այս բնակարանների տերերը ուր են։ Բան, սենյակների ապրողներն ուր են, չկան։ 620, էդի եմ հիշում, 620։ Ես չգիտեմ որը։ Արմենի Սոնան է, էդի Սոնան որ միշտ նշել է, էդի հիշում եմ։ Այս կողմից ամենավերջի հարկը։ Մեկը 500։ Սա մենք ենք։ Հայտնի առանցին է 600։ Դե կսպասենք հաջորդ գալստյանը։ Եկանք։ Շոկ էր, բայց մեզ թվաց թե տաք պիտի հագնենք լավ լինի, բայց շոկ էր։ Նիկ ջան։ Դու գրել կեինք, գնացել ինչ ասես, բերեցինք, ես շատ եմ ինչ ենք գրել։ Բաց Նիկ ջան, մի հատ էլ։ Մամա ջան, գնացինք գրել կեի երկու ցելոֆան բան բերինք։ Էլ մի ասա, այդտեղ էլ ճիշտ բան է կա։ Ամենալավ էսի էր, մամա։ Ո՞րը։ Էս։ Մեջը սոկ լցենք, դրենք։ Սառը, սառը, դրենք։ Սիրուն բան Մի հատ է։ Զայրադշնիկս բեր դնեմ Էսի մկնիկի, չնայած մկնիկ չեմ օգտագործում, բայց դե ձեռք դնելու համար լավ է։ Շատ քիչ եմ մկնիկ օգտագործում։ Էդի շատ սիրուն է, շնորհավոր եմ, ուրախությունով։ Բարով շնորհավորեցի մեր մերը։ Ջամբոնի է։ Դրի բաց է փաստորեն, որ դեմը զատիկ է։ Վերջի զատիկի նախավերջի, այսինքն։ Հա։ Կիրակին է, դրա համար բաց է։ Էսի մոմեր է, կոտրվեն։ Կա, գրել կա։ Զատը բան է։ Ասում եմ, մի ժամանակ մամա ջան, սաղի տները գրել կա կա։ Հա, գրել կա։ Ահա, տեսել է։ Սովետական գրել կա։ Ամա, նոյի թվի։ Հա, մի քիչ երկար որ նստում ես կոմպյուտերի դեմը, մեջքը բռնվում է, այսի լավ էլի։ Լաքցնենք, դրենք մեջքի ետևը մեր։ Հացանքի պայմաններն են։ Նե, որը բանը, էս սրանց տակ երկու աման դնեմ։ Գրեն։ Երման ջուրը լիցնել չեմ։ Հա, ոչինչ, էլի պիտի գնամ։ Հա։ Ինչ է, տաք ջուր լցնենք։ Տաք ջուր լցնել։ Գնանք, որ ծակ չի։ Ծակի մոտ տանենք ետ կտանք։ Բա։ Անմիջապես։ Նիկ, էդ վրայի մեջինը բան է, ֆիլտր է։ Թե սառուցի համար է երևի։ Երևի սառուցի անում։ Սա սառուցի է, որ սառուցվեց, չգա թափի։ Այս ծակին դեմ ատի։ Դա տամաբան։ Բայց շատ վերև չի դրած։ Չէ։ Մամա ջան, տալուս։ Ազա բարի տղեկ։ Հիմա եկեղեցիների զանգերը խփում են, այսօր ամսի 18-ն է, ուրբաթ, ավագ ուրբաթ է։ Սա այդտեղ, չգիտեմ լսում ա թե չէ։ Հիմա բանը հանում են, էպիտաֆիոն, չգիտեմ հայերեն ոնց ա ասում։ Այդ աճյունը որ ման են տալի թաղով մեկ, տանում են հետո գերեզմաններ Յանի մոտ։ Ոչ, չգիտեմ, տես մանրամասը չասեմ, կապա ճիշտ չասեմ։ Այդպես։ Հիմա լռության ժամը, մինչև ժամը 1-ը։ Ամեն ինչ փակ է, ամեն ինչ կայնած է, ոչ բան չի գործում։ Ընդհանրապես այսօր ոչ աշխատանքային էլ է հիմնականում։ Բայց ժամը, ասենք սուպերները բաց է այսօր, բայց մինչև ժամը 1-ը փակ է։ 1-ից հետո նոր պիտի բաց լինի։ Էդ այդպես, մամա ջան։ Վաղը մենք ունենք հյուր ունենք Գերմանիայից, մեզ շատ սիրուն գեղեցիկ աղջնակ։ Էման։ Անունը Էմա։ Ադաշս գալիս Էման։ Որի ծննդյան տարեդարձին մենք մասնակցում ենք Գերմանիայում, այն մեր Հարութի աղջիկն է, Գայանի։ Վաղ առավոտ գիտանք դիմավորենք երեխին, բերենք։ Բերենք մենք մի շաբաթ, հա, ոնց որ մի շաբաթ երևի մեր հետ կանցկացնի, նորից կճանապարհենք երեխին։ Դե այս վիդեոն չգիտեմ երբ եք դուք նայում, 20-ը կլինի թե 21-ը, ամեն դեպքում գրանցվեք, գրեք, լայք դրեք։ Ուզում եմ առիթից օգտվելով ասել, որ շատ շնորհակալ ենք բոլոր ջերմ խոսքերի համար մեր Գերմանիայից եկած հարազատ դարձած ընտանիքների ուղղված, Սանոյի ընտանիքին ուղղված, շատ, շատ, շատ շնորհակալ եմ։ Շատ ապրեք, շատ զգացված ենք։ Աստված տա, էլի եմ ասում, ձնագնդիկի էֆեկտով մեր հարազատ, բարեկամ մարդկանց որոնումը առաջ է ու մեծանա ու մեծանա մեծ կամպանիա, ասեմ, մեծ ընտանիք, ազգ, չգիտեմ, հավաքվենք։ Ինչքան շատ, այնքան լավ, ժողովուրդ ջան, ամենակարևորը անշահախնդիր սրտանց, անշահախնդիր ամեն ինչ ստացվում է։ Գրանցվեք, տենանք այս տարի մինչև քանի հետևորդ կդառնանք։ Ինչքան շատ, այնքան բարի։ Դե հիմա անջատեք, գրանցվեք, ով գրանցված չի, որտեղ 50%-ը, 45-50%-ը նայում է եւ գրանցված չի։ Փորձենք գրանցվել։ Լայք, գրեք, ձեզ հաջողություն։ Ձեր այս վիդեոն վերջացրեցի։ Վաղվանից հետաքրքիր կլինի Զատիկի արարողություն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Գրանցվեք, հետևեք։ Հաջողություն։